Բարև շնորհակալություն, որ ընդունեցիք մեր այսօր մեր հյուրներ Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության ղեկավար Անի Զախարյանը։ Տիկին Զախարյանը նոր բացահայտումներով, չգիտեմ հայտարարությամբ այսօր հանդես գալու խնդրեմ։ Ուրեմն սիրելի լրագրողներ, քանի որ լրագրողական դաշտը ես շատ եմ կարևորում մեր այսօրվա հասարակական քաղաքական կյանքում տեղի ունեցող բոլոր իրադարձությունների օբյեկտիվ մեկնաբանություն խնդրով, այսօր կուզեմ ձեզ մի քանի, այսպես ասած, փաստացի տվյալներ բերել, որոնք կապված են Փակ շուկայի մոտ տեղի ունեցող այդ բախումներին, վերջին ժամանակներս, այն իրադարձություններին, այն հրահրումներին, որոնք տեղի են ունենում նախախորհրդարան կոչված նախաձեռնության կողմից եւ նաեւ ակտիվիստների կողմից։ Այսօրվա մեր քննարկումը նախախորհրդարան է կոչվում, չէ՞։ Նախախորհրդարան, հա, որևէ, ասենք, նախախորհրդարանի կոչված որևէ վիրավորական բան չկար այդտեղ։ Կոչվում է նախախորհրդարան։ Հիմա ինչը, ուզում եմ իմ այսպես ասած փաստարկների վերլուծությունը սկսենք միասին եւ սկսենք դատել, թե որտեղից է գալիս նախախորհրդարանի նախաձեռնությունը, ինչ միտումներ ունի եւ ինչ նպատակներ ունի այսօր մեր հասարակական քաղաքական իրականության մեջ իրականացնել։ Ուրեմն անդրադարձ եմ ուզում կատարել հատկապես Կարո Եղնուկյանի փաստին։ Մենք բոլորս գիտենք, որ Կարո Եղնուկյանը բոլորովին վերջերս հանդիսանում էր Պարույր Հայրիկյանի վստահված անձ, մամուլի խոսնակ, չէ, եւ հանդես էր գալիս պաշտպանելով նախկին նախագահի տեխնացու Պարույր Հայրիկյանի շահերը։ Եվ մտերիմ ընկեր բնականաբար։ Դրանից հետո մենք տեսնում ենք, որ որոշակի ժամանակահատված անց, երբ որ Պարույր Հայրիկյանը նախագահական ընտրություններից հետո շատ քիչ տոկոսով ուրեմն դուրս է մնում նախագահական ընտրությունների այդ մարտաշավից, մենք Կարո Եղնուկյանին արդեն տեսնում ենք նախախորհրդարան կոչված նախաձեռնության կողքին, ով ակտիվորեն, այսպես ասած, հայրենասիրական դրսևորումներով է հանդես գալիս, պաշտպանում է ամբողջ նախախորհրդարանի նախաձեռնությունները։ Մի քիչ կուզեմ անդրադառնալ Կարո Եղնուկյանի, այսպես ասած, անցյալին։ Կարո Եղնուկյանը ուրեմն բուլղարահայ անձնավորություն, ով ուրեմն Հայաստան են եկել սկզբում Հայաստանում են գործունեություն ծավալել ընտանիքով, այնուհետև 71 թվականին Կարո Եղնուկյանի ընտանիքը տեղափոխվել է Բաքու եւ Ադրբեջանում է Կարո Եղնուկյանը, որ այսօր հայրենասիրական նկարտումներով հանդես է գալիս։ Հայաստան, հետո գնացել է Բաքու։ Այո, հետո գնացել է Բաքու 71 թվականին գնացել են ընտանիքով, ուրեմն 59 թվականին երբ է եկել Հայաստան, 71 թվականին փաստացի գնացել են մեկնել են ընտանիքով Բաքու։ Բուլղարիայից, հա։ Այնուհետև, այսինքն հայասեր այդ ընտանիքը, որը գտնում է, որ հայրենասիրական նկարտումներ ունի եւ հայրենիքի համար պիտի իր գործունեությունը ծավալի, բավականին երկար ժամանակ գործունեություն է ծավալել եւ ապրել են Ադրբեջանում։ Ադրբեջանում ապրելուց հետո հայրենասեր մարդկանց անուններ տանք հիմա ի՞նչ է։ Մանրացնել Լարիսա Ալավաջան շատ մարդիկ կան, որ այդտեղ են ապրել։ Ես կավարտեմ Անժելա ջան, հետո նոր ես հանցանքալի որ որևէ հանցանքի մեջ ես որևէ մեկին մեղադրած չկամ։ Առայժմ փաստեր եմ բերում։ Դրանից հետո ուրեմն տեղափոխվել են Ադրբեջան, տեղափոխվել են Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում այսպես ասած բիզնես տնելուց հետո եւ այդ ամբողջ հոր ժառանգությունը վերցնելուց հետո Կարո Եղնուկյանը վերադառնում է Հայաստան եւ այսօր կանգնած է նախախորհրդարան նախաձեռնության կողքին։ Հիմա 2009 թվականին։ Հիմա ես ուզում եմ նախախորհրդարանին եւ այն բոլոր ակտիվիստներին, ովքեր այսօր Փակ շուկայի շուրջ իրադարձություններ են ծավալում, հարց տալ, երբ որ մշակույթ հասարակական կազմակերպությունը կազմավորվեց 2-3 տարի առաջ, եւ մշակույթ հասարակական կազմակերպությունն էր այն նախաձեռնողը, ով որ հանդես էր գալիս Հայաստանի պատմամշակութային կոթողների վերականգնման նախաձեռնությամբ, նույն Օծունի, նույն Սանահինի, երբ որ բոլորս գիտենք տանիքը ինչ բուսականությամբ էր ծածկված, ով էր Անի Զախարյանը, երբ որ մշակույթի նախարարության աշխատակազմի հետ գնում էր, ուսումնասիրում էին Օձունի այդ աշխատանքները, թե ինչ ճանապարհներով պիտի վերականգնվեն։ Բա հարց եմ տալիս, նախախորհրդարանի այսօրվա հանձնակատարներից որևէ մեկը այնտեղ ներկա էր, որևէ մեկը մտահոգ էր այդ պատմամշակութային կոթողների այդ վիճակով, որ այն ժամանակ գտնվում էին։ Եվ փառք Աստծո, 2-3 տարիների ընթացքում բոլորդ էլ կարող եք փաստել, որ լուրջ աշխատանք է կատարվել այդ ուղղությամբ եւ մշակույթի նախարարությունը տարբեր դիմումներով իմ հանդես եկած, այսպես ասած, հատուկ մշակութային քաղաքականություն առաջարկելով նախագահային ուղղված իմ դիմումները, այդ ամբողջ աշխատանքը բերեցին այն արդյունքը, որ մենք այսօր ունենք մշակույթի ոլորտում բավականին բարեփոխումներ։ Հիմա ինչ վերաբերում է այս վերջին խժդժություններին, որ նախախորհրդարանը, այսպես ասած, ուրեմն նորից ձեռնարկել է։ Իմ մոտ կա մի հատ փոքրիկ հատված Facebook-ից ակտիվիստական խմբի, որը ես կուզենամ, որ մենք ուշադիր կարդանք եւ դուք ֆիքսեք։
Սա նախաձեռնող ակտիվիստներից մեկի, այսպես ասած, Facebook-յան գրառումն է եւ վերաբերում է կոնկրետ նախախորհրդարանին եւ Գարեգին Չուկազյանին եւ Ժիրայր Սեֆիլյանին։ Հա, ինչ որ կտրուկ քայլ են անում, ասենք բախում, ծեծ կրտուկ ու սկսում աչքի ընկնել, չէ՞։ Այդ ինչ խոխման նորություն էր ասա այ մարդ, Աստծո քաղաքացիական նախաձեռնությունը հոգուսակցություն չի, որ ստեղծեք այդ տուպոյներ փողը հենց հայտնվեց քաղաքացիական նախաձեռնության տակ կծառայեցվի անձնական շահի։ Ուրեմն կպատմեմ քեզ թե ոնց հարսնակարը ջարդեցին հենց Չուկն ու Ժիրոն։ Այսինքն Չուկը տա Գարեգին Չուկազյանն է, իսկ Ժիրոն տա Ժիրայր Սեֆիլյանն է։ Մենք դրել էինք կտրուկ պահանջներ, որ նեմեցին չուլ դարձնենք։ Սերժիկն էլ վախեցավ, իհարկե սա սովորական Facebook-յան երիտասարդական գրառում է եւ այդ ձևով կարելի է անցնել։ Ես հիմա մենք այսօր հավաքվել ենք, որպեսզի մենք որոշակի մեկնաբանություններ անենք։ Հիմա ես առայժմ որևէ մեկին չեմ մեղադրում, առայժմ ներկայացնում եմ փաստեր։ Սերժիկն էլ վախեցավ, քանի որ մի քանի հազար մարդ դուրս էր թափել, ուրեմն, եւ մենք ազգային ժողովի շենքի դիմաց շատ հզոր ցույց էինք անում եւ ստիպելու էինք արտահերտ նիստ գումարել, սրանք ուրեմն գնում են Վահեենց տուն ու մի նավ են կարդում, թե այդ չանհանգստացած դիակի տերերի գլխին, թե սենց նենց ձեր տղեն նահատակա, պիտի այս ազգը պիտի փրկենք, սենց ինչ-որ հոգևոր բաներ, թե տվեք մեզ իրավունք Վահե Ավետյան շարժում հիմնադրենք ու այս ազգը փրկենք նահատակ Վահեի անունով, այս դիրքորոշումը լրիվ ուշադրությունը շեղող բան էր, նախ մեր երիտասարդական նախաձեռնությունից, քանի որ Վահեի ֆիգուրը գցեցին ֆոկուսի մեջ, այլ ոչ թե նեմեցին դատելը, հետո նաև սկսեցին խոսել հանրային դատարանի ու ինչ-ինչ անկապ բաների մասին, այսինքն ոչ գործեություն լրիվ նեմեցին ծածկելու համար։ Վիժեցրեցին էլի, չասած առաջին մոմավառությունը մենք էինք նախաձեռնել, ուղղակի որպես սկիզբ, բայց հետ չէինք ուզում անընդհատ սկո միջոցառումներով տանեինք սրանք, վերցրեցին ու սկսեցին ամեն առիթով 7-40 տարի, արդեն մարդ ջղայնանում էր լրիվ, դարձրին պայքարը լրիվ Եղեռնի հուշարձան, դրան զուգահեռ քշեցին երթը նեմեցի տուն, ասում են անձնական տարածքի հետ ինչ գործ ունեք, այդ մեր նպատակը չի, գնանք հարսնակարի դիմաց փակենք դատական հայցերով խեղդենք, չէ, չաշխատեց, շուխուր անեն եւ հերոսանալով շեղեն իրավական ուղին, ել չասած մի քանի հոգու դատի տվեց նեմեցն ու լղոզեց կարևոր դատական գործընթացի սևեռված ուշադրությունը։ Հիմա իմ ամբողջ փաստը որպես մշակույթ հասարակական կազմակերպության նախագահ եւ նաեւ Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության նախագահ, ով իսկապես մտահոգ է այսօրվա մեր երկրի ներսում կատարվող բոլոր իրադարձություններով։ Մենք գիտենք, որ փակ շուկան բնականաբար ճարտարապետական հայ հուշարձան է, որը 52 թվականից հանձնվել է շահագործման։ Ժամանակները փոխվել են, չէ՞ Անժելա ջան, դուք էլ համամիտ կլինեք, որ բոլոր այն ճարտարապետական կառույցները, որոնք ժամանակին այս կամ այն տեսքն են ունեցել, ժամանակի հետ ինչ որ այսպես ասած մշակվում են, այլ տեսք են ստանում, ժամանակակից շունչ են ստանում, ժամանակակից շունչ է։ Եթե ավիրակ է, ուրիշ բան։ Ավերակներից, այսինքն երբ որ այդ փակ շուկան գտնվում էր ահա որ անմխիթար վիճակում, մենք գիտենք թե ինչ կռիսանուց էր այնտեղ տեղի ունենում, հա, ոչ որևէ հսկողություն չկար, այդ ժամանակ ուր էին այդ նախաձեռնողները, որ բացական չէին, որ փակ շուկան համապատասխան ձևով պիտի վերականգնվի եւ ստանա իր, այսպես ասած, ուրույն տեսքը։ Այսինքն երբ որ շինարարական աշխատանքները արդեն սկսվեցին եւ նաեւ ես ունեմ, այսպես ասած, տարբեր լրատվամիջոցներից նաեւ Հիմա քանի որ տարբեր լրատվական աղբյուրներից ունեմ նաև տվյալներ, որտեղ լուսանկարներ կան, հստակ գեղեցիկ վերանորոգված է, բավականին ասենք հետաքրքիր մոնումենտալ այսպես լուծումներ է տրված ներսից։ Այսինքն եւ հետո կան փաստեր, որ իրոք դա ծառայելու է որպես շուկա եւ պահպանված են բոլոր արտաքին տեսքը, ամբողջովին արտաքին տեսքը։ Նաեւ կարող է լինել սուպերմարկետ, որին իհարկե ես ինքս դեմ եմ։ Եթե դա իսկապես լինի փակ շուկա եւ անգամ այդ գործարանատերին ես կառաջարկեմ, որ այնտեղ լինի մի հատված, որտեղ տրամադրված լինի խեցեգործությանը, լինի հատված, որտեղ ենթադրենք տրամադրված լինի փայտաշինությանը, ոսկեշությանը, այսինքն գիտենք իհարկե բոլորս էլ գիտենք, Չեմ առաջարկել, ես մամուլի ասուլիսի միջոցով ես առաջարկում եմ։ Որևէ առաջարկ ես չունեմ անելու կոնկրետ։ Առաջարկում եմ այս լրատվամիջոցները ինչի համար են, որպեսզի համապատասխան տեսակետը տեղ հասցնենք, չէ՞։ Պարտադիր չի ամեն անգամ գնալ եւ ասենք անձամբ ինչին է մեկ դեմ հստակ ասեք։ Մեկ էլ կոնկրետ ինչ է առաջարկում։ Ես առաջարկում եմ, որ կոնկրետ այդ փակ շուկան իսկապես շահագործման հանձնվի, ժամանակակից տեսքով, ժամանակակից լուծումներով լինի նորից փակ շուկա եւ ի վերջո իրոք դա ծառայելու է որպես աշխատատեղեր մարդկանց համար։ Դա ոչ մեկ ոչինչ չի ասում։ Խոսքը գնում է
ճակատային մասի, որ մշակութային արժեք է եւ դա խաթարվել է ամբողջ կռիվը դրա մեջ հիմա դուք ինչ կողմ եք որ այդ մասը մշակութային մասը այդպես ավերված ես հիմա մի ուրիշ օրինակ էլ բերեմ Անժելա ջան երբ որ նորից ակտիվիստական դրսևորումներով խոսեցին Գառնու կամուրջի մասին չէ ուղղակի զուգահեռներ եմ հասկացնում Անժելա ջան քանի որ այս փաստը մեկը մյուսի հետ կապ ունի ես հիմա խոսքս ավարտեմ հետո նոր բացատրություն տամ Գառնու կամուրջը նույն ձևով այդ ձևով դրսևորումներ եղան թե ինչ եվրոթյունինգ են արել խեղաթյուրել են այս փաստերը եւ այլ դրանից անմիջապես հետո ես էլ իսկապես չղայնացած էի թե ինչպես կարելի է այդ իսկապես այդ գեղեցիկ հուշարձանը վերածել նման տեսքի գնացի ինքս Գառնու կամուրջի մոտ զրուցեցի շինարարների հետ տեսա ընդհանուր տեսքը այո այդ սյունները որ այսպես կամուրջի վրա բարձրացած են դա իսկապես չի համապատասխանում մեր հայկական ճարտարապետությանը բայց ժամանակները փոխվում են նորից եմ ասում քարակույտից շինարարները ինձ բացատրեցին քարակույտից կարողացել են ստանալ վերականգնել այդ կամրջի տեսքը հիմա առաջարկություն նաև այդ կամրջի հետ կապված եթե այդ կամրջի վրա հայկական օրնամենտներով զուգանախշեր սկսվեն այսպես ասած քանդակել նորից մի հատ նորովի հայկական շունչ հաղորդեն այդ կամրջին կամուրջը իսկապես կստանա հայկական ձեռագիր կամուրջը իսկապես վերականգնված տեսքով այլ հարց է որ ենթադրենք $100,000 որ տրամադրվել էր այդ կամուրջի վրա ինչպես էլ հաշվարկես $100,000 չի ծախսվել որ հասկանանք դու նոր տեսքի կողմնակից եմ այնքան արդարացված չի որովհետև նպատակային է միտված է սրան ինչ եմ ասում եթե դուք բերում եք օրինակներ որ այս ինչտեղ այն ինչտեղը չեն մասնակցել այստեղ այսինքն ծրագրած ինչ որ բան է գնում Այսինքն բնականաբար ես ես կողմ եմ որ հին պատմամշակութային ճարտարապետական շինարարությունները նորովի ժամանակակից շնչով զուգորդվելով մեկը մյուսի հետ գեղեցիկ տեսք ստանան Այսինքն մեր քաղաքապետարանը հիմա նույն ձևով ենթադրենք ասեմ էլ Անժելա ջան ժամանակին ընդունված էին տարազները հիմա ինչ ասենք դա էլ մեր մշակույթի մի մաս է եւ իսկապես խեղվում է այդ փաստը որ մենք հիմա այսօր ժամանակակից հագուստ ենք ասեցիք ինչի համար է պայքարը սանային ինչ ասեցիք այո օձերի համար է պայքարը եթե պիտի ասենք եկեք նորացնենք բան անենք սալիկապատենք պրսնենք էլի չէ պայքարելու խնդիր չի ասենք նորացնենք նորացրեցինք այնտեղ բանում էլ Ղարաբաղում էլ Արցախում էլ եկեղեցին ասենք դուք ինչի կողմնակից եք ես կողմնակից եմ որ հատուկ ճարտարապետական լուծումներով գեղագիտական ճաշակի սահմաններում եզրակացություն եղել է որ խախտվել է որ փակ շուկայի բարագայում խախտվել է հիմա դու լավ հիմա այլ բան է հիմա այդ հարցը որ գուցե այս մարդու նպատակային ինչ որ ծրագիր ունեն այդ նախաձեռնությունները որոնք իսկապես մարդու շիրիմի վրա ինչ որ հանդես գալ անընդհատ որ իրենք տեսեք այսպես պայքարում են հրահրել բախումներ քայքայել երկրի բարոյահոգեբանական մթնոլորտը այս ամենը դուք նորմալ եք համարում ատելություն սերմանել մեկը մյուսի նկատմամբ սա նորմալ է նա հասկանալ որ դուք դեմ եք այն ամեն ինչ որ տեղի ճարտարապետը խախտվում է եւ դուք համաձայն եք դրա հետ նա հասկանանք այս մի կողմը մյուս կողմից նախախորհրդարանը իր ինչ որ գիծ ատանում շահ ունի փող ունի չգիտեմ ինչ ունի այդ ուրիշ հարց է այստեղից ես եզրակացություններ եմ անում ոչ թե խառնում եմ էսա բազմապևեր վերլուծություն է պահանջում Անժելա մենք ու չենք կարող հարցեր քննարկել միակողմանի ուզում եք այն հարցը ասելը որ պետք է ժամանակակից տեսք ունենա դրա համար մենք հստակ ոչ թե լղոզում եմ այլ առաջարկում եմ որ ինչ որ այդ եթե ասում եք պատմամշակութային արժեք է պետք չի ձեռք տալ դուք առաջարկում եք նոր պատմամշակութային արժեք է ոչ թե պետք չի ձեռք տալ եթե դա քանդված վիճակում էր գտնվում ու հիմա իսկապես վերանորոգվել է ներսի նկարներն էլ ես տեսել եմ որպես մշակույթի մարդ որպես արվեստի մարդ իսկապես հավանել եմ գեղագիտական ճաշակ կա ձև կա չափ կա հիմա ինչ անենք թողնենք այդ կռիսալոցը մնար թե հիմա նորովի տեսք ստանա այդ շուկան իսկ կոնկրետ սուպերմարկետ լինելուն իհարկե դեմ եմ Իսկ դուք կարող Եղնուկյանի կենսագրությունը կարդացեք իրանում, ինչ էր դա նշանակում, ինչն է, Այսինքն ես միայն կարող ենք այստեղից եզրակացնել, որ այստեղ ինչ որ մի, այսպես ասած, ծրագիր է, որ դրսից տարբեր, այսպես ասած, խնդիրներ մենք ունենք մեր երկրի ներսում կուտակված, ինչ որ մեկը դրսից հովանավորում է, որ կան նման նախաձեռնությունները շեղեն բուն, այո, բուն նպատակ։ Եվ նույն կարող Եղնուկյանը։ Ես անպատասխանատու հայտարարություն եմ կան, մարդը գնացել է եկել է այստեղ, ապրում է։ Գիտեք ինչ, Անժելա ջան, ինձ էլ են առաջարկում ամեն օր գնալ Ամերիկա, Գերմանիա եւ այլն, բայց ինչու չեմ գնում։ Մարդու իրավունքն է, մարդը որոշել է։ Իրավունքն է, բայց հայրենասիրական
նկարտումներից խոսել նմանատիպ կյանք ունեցող մարդու, ես չեմ ընդունում եւ դա իմ տեսակետն է։ Հայրենասիրական հայրենասեր մարդը պիտի մնա հայրենիք, այս ծանր օրերին հայրենիքում լինի, պայքարի, աշխատի, ստեղծի, ինչը քանդի։ Ես որևէ կարծիք հնչեցրեմ հուշարձանը քանդելու հետ կապված։ Ես հարց եմ տալիս, երբ որ այդ պատմամշակութային կոթողները անմխիթար վիճակում էին գտնվում, ուր էին այդ նախաձեռնողները։ Դե անմխիթար են ասում են հիմա Չէ, ուր էին այն ժամանակ, երբ որ մշակույթը Բայց պայքարելու գիտեք ինչ ձև կա, ճանապարհ կա, պայքարի լիքը ուրիշ տեղեր կա, լիքը ուրիշ խնդիրներ կա, այսինքն անընդհատ բախումներ հրահրենք, անմեր ժողովուրդը գա իրար խփի, մի օր էլ սպանություն լինի, մարտի 1 լինի ու հետո ասենք պայքարում ենք։ Ասակնես, հարցը Դուք ձեր առաջին ասուլիսի ժամանակ այդ թեմաներից եք այսպես ասած։ Ոնց որոշեցիք Որ թեմաների մասին է խոսքը։ Կոմիտաս ես այսօր չեմ ուզում անդրադառնամ այդ թեման, որտեղ հասկանալ ձեր կուսակցության գաղափարախոսությունը, որն է հիմա չամուսնացած աղջիկների այսպես ասած կարգավորելով եք զբաղվել, հաշվայով եք զբաղվել ու կոմիտասով զբաղվել։ Դե այս դրոց են մտնում եք քաղաքական ամբողջ հասարակական քաղաքական կյանքը սիրելիս որովհետև եթե դու լուրջ քաղաքականություն ես սկսում, քեզ պիտի մտահոգի եւ մշակույթը, քեզ պիտի մտահոգի եւ տնտեսությունը, քեզ պիտի մտահոգի եւ սոցիալ, այսպես ասած, խնդիրները, քեզ պիտի մտահոգի եւ հայ կանանց ճակատագիրը, եւ քեզ պիտի մտահոգի եւ մարդկանց այսօրվա մեր հայ մենտալիտետի բազում թերությունները, որ այսօր առկա են, մեզ պիտի մտահոգի բարոյահոգեբանական մթնոլորտը, մեզ պիտի մտահոգի թե ինչ պաշտոնյաներ են այսօր այս կամ այն։ Ունեք բացի այս Facebook-ի գրառումից եւ մեկ էլ Սա ընդհանրապես Facebook-յան գրառում, որ ես ուղղակի մենք սկսենք մտածել էլի երեխեք, իսկապես սկսենք մտածել։ Առանց այն է այսօր իսկապես ամեն ինչ խաթարված է։ Կարելի է անընդհատ մենք հիմա մեկս մյուսին մեղադրենք։ Հալավ էս իշխանությունները վատն էին, իսկապես վատն են, եկանք քայքայեցին երկիրը, բայց հիմա այն մյուս շերտն է, սկսենք մեկս մյուսին անընդհատ վարկաբեկել, քայքայել, կամ նույն ձևով այդ նույն նախաձեռնության անդամ Տիգրան Խզմալյանի կողմից կարծիք է հնչում, երբ որ ես անկողմնակալ վերաբերմունք եմ ցուցաբերել Կոմիտաս 5-ի իրադարձություններին, հաջորդ իսկ օրը մամուլի ասուլիսի գործերը տվել եմ ճարտարապետների միության նախագահ Մկրտիչ Մինասյանի եւ հիմա սպասում եմ իրենց եզրակացությանը, որպեսզի մենք հանդես գանք, այնտեղից նախաձեռնություն Տիգրան Խզմալյանի կողմից կարծիք է հնչում, որ Անի Զախարյանը ընդամենը պաշտպանում է մի օլիգարխի շահերը, այսինքն բոլոր գործարանատերերին, բոլոր այսպես սփյուռքահայ մարդկանց էլի մի օլիգարխի բանի տակ տանում են ու նորից վարկաբեկելով ֆինանսավորումը որտեղից է գալիս։ Ինչ ձեր ֆինանսավորումը։ Ես արդեն բազմիցս նշել եմ, որ մենք ովքեր եղել են մեր գրասենյակում, շատ լավ տեսել են, որ դա ոչ ճոխ գրասենյակ է, ոչ եվրո ռեմոնտով գրասենյակ է, ոչ էլ եսիմինչ ուրիշ պայմաններ կան։ Մենք անում ենք, այո, մեր սեփական միջոցներով։ Բայց ես մեղադրում եմ, որ հանրապետական կուսակցության անդամ եք։ Այ դե դուք եղել եք հանրապետական կուսակցության անդամ եւ նախաձեռնություն։ Հիմա ասեմ, դա բոլորը գիտեն, որ ես հանրապետական կուսակցության անդամ եղել եմ, ազգային ժողովի ընտրությունների նախաշեմին, երբ որ իմ հարցներ քննարկում համամասնական ցուցակներ մտնել, ես դիմումը գրել եմ եւ դուրս եմ եկել, դա բոլորը գիտեն։ Մենք չգիտենք, ինչու։ Որովհետև գտնում եմ, որ հանրապետական կուսակցության կողքին Անի Զախարյան անձը այլևս անելիք չուներ։ Ինչ տեղի ունեցավ։ Ինչ տեղի ունեցավ։ Նախ Անի Զախարյան որպես քաղաքական գործիչ բավական, ասենք, այն ժամանակ, երբ որ հանրապետական կուսակցության հետ որոշակի ծրագրեր էի առաջ քաշում եւ ստիպում էի, որ սա անեն, դե ժամանակ, ասենք, 27-28 տարեկան էի։ Դրանից հետո բնականաբար յուրաքանչյուր անձ արդեն տեսնելով ներքի խոհանոցը, տեսնելով, որ անընդհատ ինչքան կարելի է նյարդեր քայքայել, ստիպել, որ այս կամ այս ինչ բանը անեն, ու անընդհատ գնալ, դռներ թակել, որ այս ինչը արեք, այս ինչը արեք, եւ այլն։ Ոչ խոչընդոտներ են ձեր առաջարկությունները։ Որ չէին ընդառաջում։ Մշակութային, տնտեսական, ամբողջ ուղղություն, այսինքն ես ինչքան կարող էի կանացի ինքնասիրությունը մի կողմ տնել, սխալողությամբ է գնում։ Չէ, ոչ թե միշտ էլ գիտեի, որ հայկական սխալողությամբ է գնում, բայց այդ պահին իշխանությունը այդ ուժն էր եւ բնականաբար եթե դու ուզում ես ժողովրդի համար մի լավ բան անես,
ճանապարհ ես ընտրել, որ ասենք, այս ինչ ծրագիր առաջ տանենք, այս ինչ բան արեք, եւ շատ ծրագրեր այդ ձևով արել եմ, բայց գալիս է մի բան, որ դու զգում ես, որ այս մարդիկ, այդ մարդկանց շրջանակը, կոնկրետ հանրապետական կուսակցության այսօրվա ազգային ժողովի նստած մեծամասնությունը, բացարձակապես ոչ մի միտում չունեն պետություն զարգացնելու, բացի սեփական շահից իրենց ոչ մի բան չի հետաքրքրում, բնականաբար արդեն ես էլ քաղաքականապես եւ հասունացել եմ եւ կայացել եմ, գտա որ պիտի դուրս գամ եւ իմ առանձին գիծը բռնեմ։ Այսօր առաջին մարտը առաջամարտիկով որ հանրապետական կուսակցության բացերը ժողովրդի եւ հասարակության արժեվ է տրվել տարբեր պայմաններում, այդ ով է եղել։ Դուք օրերս կարծում Սերժ իրավերով անկախության միջոցառմանը ներկա է։ Նախագահն է հրավիրել ձեզ, հա։ Գիտեք ինչ, դա կոնկրետ նախագահի կողմից բոլոր կուսակցությունների ղեկավարներին, որ կոնկրետ իմ անձը, բայց արդեն հրավեր կար։ Ինչով է պայմանավորված ձեր անձի կարևորել է, այսպես ասած։ դե դա արդեն պետք է հարցնեք Սերժ Սարգսյանին։ Իսկ դուք ինչքան ժամանակ եք ՀԿ-ի անդամ եղել։ Ես ՀԿ-ի անդամ եղել եմ 3 տարի։ 3 տարվա մեջ նոր զգացիք, որ հակասություններ կան։ Միշտ էլ զգացել եմ, բայց անընդհատ եմ բոլոր Ես ասեմ, քանի որ այն ժամանակ կոնկրետ իշխանություն եւ այդ ուժը ներկայացնում, եւ ես էլ ունեի երիտասարդական լուրջ ծրագրեր, լավ ծրագրեր, եւ հասկանում եի, որ այսօր ասենք ենթադրենք, ես ընդդիմություն լինեմ այս բանին, ինչ պիտի տա։ Այժմ Գյումրիում եք թե արդեն Երևանում է 17 տարի ես Երևանում եմ մենք արդեն։ Այսինքն գերադասեցի սկզբում այդ ճանապարհը նախ քանի որ հələ չես ճանաչում, չէ՞, մարդան։ Բոլորս էլ դրսից լսում ենք միայն գեղեցիկ բառեր, առիթից առիթ լսում ենք գեղեցիկ ծրագրեր, բայց երբ որ խորանում ես ներսը, նոր է սկսում, չէ՞, լիարժեք ճանաչել։ Հիմա կարող եք ասել նոր ընդդիմադիր ուժ է առաջ եկել։ Ես կասեմ նոր պետություն կերտող ուժ է հանդես եկել, որտեղ այսօրվա ընդդիմությունը դա Հայաստանի Հանրապետական կուսակցությունն է։ Ոնտարական միջազգային։ Ձեր կուսակցության վերաբերյալ հասկացեք, թե ինչով է պայմանավորվում տվյալ կուսակցության առաջին քայլերը սեքսուալ սպորտում առաջացնող թեմաների քննարկմամբ։ Դա PR էր։ Եվ որակեցիք որպես Հայաստանի ապագայով մտահոգող նախագահի տեխնացու դեպի առաջադրվելու հաջորդ ընտրություններ այդպիսի առաքել։ Ես նախ պատասխանեմ այս հարցին, հետո անդրադառնամ ձեր այդ հարցին։ Ուրեմն ասեմ, Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցությունը բավականին լուրջ է տրամադրված այսօր մեր խնդիրներով, 207 անդամ ունի փաստացի գրանցված եւ շատ լուրջ մտահոգված է եւ հանդիսանալու է այն իսկապես այլընտրանքը, որը այսօրվա իշխող կուսակցությանը եւ կառավարությանը կոնկրետ ներկայացնելու է հակակշիռ տնտեսական ծրագրերի, կոնկրետ ներկայացնելու է հակակշիռ կրթական ծրագրերի, կոնկրետ ներկայացնելու է հակակշիռ մշակութային ծրագրերի, կոնկրետ ներկայացնելու է հակակշիռ արտաքին եւ ներքին քաղաքականության մեջ։ Այսինքն Բայց ուրիշ է կարծիք, նա որ օրենքի միջոցով առաջին ասուլիսը տեղի ունեցավ եւ դա է։ Դուք բոլորդ գիտեք, որ այդ ասուլիսը նվիրված էր Կոմիտաս 5-ի իրադարձություններին։ Ուղղակի զրույցի ընթացքում, տեսեք, մենք այսօր խոսում ենք ենթադրենք փակ շուկայից, բնականաբար զրույցը նորից կարող է ընթանալ մեկ այլ ուղղությամբ, այսինքն զրույցը բավականին բազմապայվեր է, բավականին ընդլայնում է եւ այս թեմայից կարող ենք անցում կատարել այն թեմային։ Այն, որ այսօր հայ աղջկա ճակատագիր ինձ իսկապես մտահոգում է, եւ երբ որ բացում եմ Facebook-ը, երբ որ ես ընդհանուր առմամբ շփվում եմ մեր հասարակության հետ, թե ինչպես են վարկաբեկում հայ աղջկան։ Հայ աղջկան, այո, հայ տղաների կողմից ինչպիսի խոսքեր են, նույն այդ ակտիվիստների կողմից ենթադրենք այն հյուսային պողոտայով այն աղջիկը ապարել էր։ Խենթ դրսևորում անցել է հյուսային պողոտայով, որոշել է որ պիտի 10 սարքել, չգիտեմ ինչ բան, ու վարկաբեկել հայ աղջկան։ Վերջապես փոխանակ հայ տղամարդը արժևորի հայ աղջկան։ Եթե հայ աղջիկը ինչ որ մի պահի էլ շեղվել է ճիշտ ճանապարհից, որպես հայ հասարակության ուժի զորության ներկայացուցիչ գիտակից մարդիկ բերեն հայ աղջկան այդ գեղեցիկ դաշտ վարկաբեկեն անընդհատ։ Վերջին հարցը։ Գիտեք ինչ, ես ոչ թե անկողնին եմ քննարկել, այլ խոսել եմ սեռական կյանքի կուլտուրայի մասին։ Եվ ինչ կա այդտեղ, դպրոցում
քաղաքակիրթ երկրներում դասավանդում է սեռական կյանքի կուլտուրա։ 8-րդ դասարանից սկսած անատոմիայի դասագրքերում մենք արդեն սեռական կյանքի կուլտուրայի, այսպես ասած, սկզբնաղբյուրներն են, չէ՞, սկսում ձևավորվել։ Վերջապես, եթե հարց այսօր տգետ լուծումներով շատ ընտանիքներ կան, դուք հələ տեսեք ընտանիքներում ինչ է կատարվում։ Մի հատ թափանցեք ընտանիքները ու տեսեք, թե հայ կինը, հայ տղամարդը տարբեր, այսպես ասած, տգիտության պատճառով ինչ խնդիրների առաջ են կանգնում, այդ ինչ առողջապահական խնդիրներ են ծագում, հələ այդ բոլոր խնդիրները ձեր առջև դրեք ու հասկացեք, թե որքան անհրաժեշտություն կա իսկապես այդ ոլորտի հանրապետական կուսակցության որ անդամ եք առաջարկություններ արել եք հանրապետական։ Այդ իմիջիալս նոր է թե դա առաջնային խնդիր կարգավորող օրենքի նախագիծ։ Ես հիմա ասեմ, ես կոնկրետ ազգային ժողով եմ ներկայացնելու օրինագիծ, որտեղ պիտի հստակ ամրագրված լինի։ Այն հայ տղամարդը կամ հայ տղան կամ ով ուզում է լինի, ով սեռական կամ այլ դրսևորումների անձնական արժանապատվությանը հայ աղջկան վիրավորող որևէ տող անգամ որևէ բաց կթողնի, ապա պիտի առհասարակ մարդու։ Առհասարակ մարդու կարելի է հայոյի։ Չէ, իհարկե չէ, բայց հայ աղջիկների խնդիրը այսօր իսկապես արդիական է արժելը եւ հայ կանանց։ Որևէ մեկը ով որ որևէ արտահայտություն կանի, ապա պիտի այսպես պատասխանատվության ենթարկվի եւ գումարային չափով 300-ից 500,000 դրամի չափով։ Խոսքի ազատությունն էլ պիտի իր սահմաններ ունենա։ Խոսքի ազատությունն էլ պիտի այսպես քիչ է, այո, երևի քիչ է։ Իսկ ինչ վերաբերում է մեր մյուս լրագրողի հարցին նախագահական ընտրություններում առաջադրվել։ Կարճ ասեմ, որքան էլ որ ես ակտիվ հասարակական քաղաքական գործունեություն ծավալեմ, սիրելիներս, երբեք չեմ գնա այն քայլին, եթե զգամ, որ հասարակությունը ինձ չի ուզում տեսնել այս կամ այն կոչմանը կամ պաշտոնին, ես ինքս առաջադրվեմ։ Դա միայն պիտի լինի հասարակական պահանջի շնորհիվ։ Այսօր այդ պահանջը դեռևս չկա։ Դեռևս չկա, որտեղ չեն ճանաչում ինձ լիարժեք։ Լավ է ճանաչում։ Շնորհակալություն շատ, հաջողություն։ Սերջան